Ահսան ուզում է հետներս քշի։ Ինչ անեմ, նվաստացնենք կամ։ Ինչ անենք, մտքրենք։ Նիսանի վարորդին նվաստացնել փորձող այս երիտասարդը, որ վարորդական իրավունքից զրկված է։ 12 օր առաջ ավտոմեքենան արագ վարելիս է եղել, երբ շղթայական վթար է առաջացել Միասնիկյան պողոտայում կենդանաբանական այգու մոտ։ Երեք մարդ ըստ ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի հոսպիտալացվել է։ Քրեական վարույթ է նախաձեռնվել ճանապարհատրանսպորտային երթևեկության կանոնները խախտելու, առանց վարորդական իրավունքի մեքենա վարելու համար։ Բենզինի փողը ավակեմ մատ այսպես տրաս գցեմ Հայաստանում։ Ավտովթարի պատճառ դարձած Վարդանը ըստ ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի սթափ է եղել։ Հայաստանում ամենահայտնի ավտոնի մեջ է ճիշտը խոսում։ Ֆակտ է։ Օպշն այնա։ 19-ամյա երիտասարդը ավտոբլոգեր է։ Ընդունում է, որ ինքը իր ձևակերպմամբ շատ է հղփացել։ Ես եթե դուք ախպեր ծանոթներ ունեք, որ տենց ամիսը մեկ են տենց քշում, ես ամեն օր էի տենց քշում։ Ես պայամոից ես շատ ուժեղ էի քշում, գլուխ գովալ չլինի, արդեն շատ էի պրոստը հղփացել, չափս կորցրել էի, արդեն շատ ապասնի բաներ էի անում, ոստը չէի գիտակցում, որ դա շատ ապասնի է։ Ես մտածում եմ սաղ իմ ձեռներում է։ Վարորդական իրավունքից զրկված, բայց մեքենայի ղեկին նստած երիտասարդի խոսքով ավտոբուսի վարորդը միացրած չի եղել թարթիչը կանգառում։ Ես պրոստը հիպնոզացա չջոգեցի ինչ եմ անում, ես պրոստը գնացի մտա ավտոբուսի մեջ պրոստը ջոգում։ Չաս ավտոբուս ջան, խես կանգառում կանգնում կամր գնա։ Դու ապուշ ես։ Լավ կատակ ենք անում իրականում, բայց դե ոչ մարգատեր մի ասած ոչ օրինակ կա, вообще օրենքը դու ճիշտ ուզում ես իմաստ։ Առավոտը սիելեցով գնացի դասի ջան, կայֆ բռնեցի սաղնային, բռնցնելով, փռշտացնելով, դրիֆտ անելով, հետևը շպրտելով քշեցի եկա տուն կայնոսեցի գիշեր։ Սոցիալական հարթակներում տեսանյութեր կան տարածված, որտեղ բլոգերը ըստ էության ծաղրում է իր մասնակցությամբ առաջացած վթարի մասին ռեպորտաժը։ Լանա Համբարձումյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։